Ես ինչ կարող եմ խոստանալ մշակույթի գործիչներին։ Ամենաարժանապատիվ կյանքը հենց հիմա խոստանում եմ։ Երկրի զարգացումը հենց հիմա խոստանում եմ։ Անցած օրը լրագրողներից մեկը շատ լավ ասեց, սպիտակ եղեռն անեն Հայաստանի հետ։ Իսկ դա երբ կարող են անել, երբ գոյություն չունենա էլիտա, երբ գոյություն չունենա պատմություն, երբ նոր սերունդը էլ չկարտա մեր հերոսների մասին։ Սերունդը, որ կարդում է հերոսների մասին, ուզում է նմանվել այդ հերոսներին։ Ես դրա համար ասում եմ, մեր հերոսները նորից դառնալու են հերոսներ, քանի որ եթե մենք կորցրեցինք էտալոններին մեր ազգի, պետք է երիտասարդությունը հնարավորություն ունենա նվիրվել գաղափարներին, նվիրվել մարդկանց, փորձել նմանվել իրենց։ Եթե մենք սա կորցնում ենք, մենակ կլցվենք իրենց նման այն ավտոբուսի մեջ, կմիացնենք մի հատ շատ անորակ երաժշտություն ու ամբողջ աշխարհի առաջ խայտառակ կլնենք։